Բարի օր, ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Այսօր բրյանիկ ենք պատրաստելու։ Թոռները դպրոցում են, չգիտեն, որ այսօր բրյանիկ են պատրաստելու, կգան ուրախանան։ Բրյանիկը ինքը ռուսական խոհանոցին է պատկանում, շատ երկար ժամանակ մեզ մոտ Հայաստանում, դեռ սովետի ժամանակվանից վաճառվում է խանութներում, բոլոր խանութներում վաճառվում է և կարծես թե հայկական խոհանոցից լինի։ Սակայն այն պատկանում է ռուսական խոհանոցին։ Հիմնականում ռուսական խոհանոցում այն պատրաստում են ռժանի ալյուրով, ես չգիտեմ դրա հայերեն տարբերակը որն է, մուկ ալյուրով, և շատ համեղ է ստացվում։ Դրա համար ես այսօր վերցրել եմ ոչ թե բարձր տեսակի ալյուր, այլ առաջի կարգի ալյուր, այսինքն մի փոքր ինքը մուկ է ավելի, տեսնենք ինչպես կստացվի 1 կիլոգրամ 250 գրամ։ Ինչ է պետք մնացած բաղադրիչներն էլ ասեմ, մեզ հարկավոր է 100 միլիգրամ ձետ, կես լիտրանոց բանկայով շաքարավազ, որը կշռում է մոտարապես 400 գրամ, կես լիտր կաթ, 3 ձու, օգտագործելու եմ տնական ձու, 3 թեյք թալ լիքը փխրեցուցիչ, եթե տանը չունեք փխրեցուցիչ, կարող եք փոխարինել սոդայով, 1 թեյք թալու կեսը, կարծում եմ բավական է, 1 թեյք թալու կես վանիլային շաքար, Եմ մի պտխունցել աղ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Թասի մեջ լցնում ենք 400 գրամ շաքարավազը և ընդհանուր ալյուրից մենք մի փոքր կխառնենք, կավելացնենք շաքարավազին, կխառնենք, որպեսզի հետագայում գնդեր չառաջանա և շաքարավազը հալվի, Լավ կտրորենք, հետո կավելացնեմ կես լիտր կաթը, կաթը տաք վիճակում է, մոտ 40 աստիճան ջերմություն ունի, որպեսզի շաքարավազը հալվի։ Ավելացնում եմ տաք կաթը, խառնում ենք, որ հալվի շաքարավազը։ Ավելացնում եմ 3 ձուն, 100 միլիգրամ ձեթը, մի պտխունցաղ, վանիլայի շաքարը մի թեյիկ թալու կես և խառնում ենք։ Լավ խառնելուց հետո, երբ որ տեսնում ենք, որ արդեն Համ շաքարավազն է հալվել, համ ձուն լավ խփվել է, մի կողմ ենք դնում, ալյուրի վրա ավելացնում եմ 3 թեյիկ թալ լիքը փխրեցուցիչը, խառնում ենք և ավելացնում ենք զանգվածին, պատրաստելու ենք փափուկ խմուր։ Սիրելիներս, եթե տանը չունեք առաջի կարգի կամ չեք կարողանում խանութից ճարել գնել առաջի կարգի ալյուր, հոգ չեք կարող եք բարձր տեսակի ալյուր ավելացնել։ Պարզապես այստեղ տարբերությունը մի բանում է, որ այս ալյուրով ավելի փափուկ կգա բրյանիկները, դե կարծում եմ, որ բարձր տեսակի ալյուրով էլ լավ կստացվի։ Սեղանի վրա մի փոքր ալյուր կցանենք, մնացած ալյուրից, խմորը կշարջենք սեղանի վրա և սեղանի վրա էլ կհունցենք։ Մի քանի րոպե կհունցենք, թողնենք 10 րոպե հանգստանա, հետո նոր արդեն կձևավորենք բրյանիկները։ Հունցեցինք, վերջացրեցինք, հիմա գունդը կբաժանեմ 2 մասի, 2 գունդ կանենք, կդնենք 10 րոպե հանգստանը։
Դեմբերը հանգստացան։ Կրտնակելու ենք։ Սեղանի վրա մի փոքր ալյուր կցանենք եւ կկրտնակենք։ Խմորի շերտի բարձրությունը 1 սանտիմետր է։ Հիմա հարկավոր է ունենալ ձևաչափ։ Տարբեր չափսերի, ժողովուրդ ջան, ես ունեմ ձևաչափ, բայց ինձ մոտ այն շատ մեծ է։ Դրա համար ես կվերցնեմ բաժակի տրամագիծը 8 սանտիմետր է։ Հիմա այս չափով էլ կկտրատենք եւ կթխենք։ Ջերոցի տապակի մեջ յուղաթուղթ ենք դնում եւ շարում ենք խմորները։ Բրյանիկները արդեն պատրաստ են թխելու։ Թխելու ենք տաք ջերոցում 180 աստիճանի տակ մոտ 20 րոպե։ Խեցինք, վերջացրեցինք, ժողովուրդ ջան, ընտիր է ստացվել մեր բրյանիկները, տեսեք որքան լավն են, հոյակապես ստացվել։ Մեկ բաղադրատոմսով ուղիղ 40 հատ բրյանիկ ստացանք։ Հիմա կպատրաստեմ շաքարի փոշիով ճնարակը, որով մենք կպատենք բրյանիկները, կդնենք որ չորանա, հետո արդեն կվայելենք։ Ամանի մեջ լցնում ենք 200 գրամ շաքարի փոշին, 2-3 ճաշիկ դալ ջրին ավելացնում եմ թեյ քթալի ծայրով մի փոքր լիմոնի աղ, կարող եք լիմոնի հյութ օգտագործել։ Խառնում ենք, որ լուծվի, եւ ավելացնում ենք շաքարի փոշը։ Եթե չեք սիրում այս տարբերակը, կարող եք ձվի սպիտակուցով պատրաստել։ Ես այսպես եմ անում, քանի որ ձվի սպիտակուցի համը հաճելի չի լինում, անձամբ ինձ դուր չի գալիս, դրա համար էլ չեմ պատրաստում այդ ձևով։ Ջուրը քիչ-քիչ կավելացնենք, խառնենք շատ զգուշությամբ, որպեսզի շատ ջրիկ չլինի։ Դրանից հետո արդեն կքսենք բրյանիկներին։ Ջնարակը արդեն պատրաստ է, քսում ենք բրյանիկների վրա, կդնենք ցանցի վրա եւ կտեղափոխենք ջեռոց։ Ջնարակը քսելուց հետո բրյանիկները ուղարկում ենք ջեռոց, 3-4 րոպե 200 աստիճանի տակ դնում ենք, որ լավ տաքանա, հետո անջատում ենք, թողում ենք միայն օդափոխման համակարգը, այսինքն վիտիլատորը, որ չորացնի։ Չորացնելու է եւ մեզ մոտ ստանալու ենք այսպիսի նուրբ ճնարակապատ բրյանիկներ, համարյա մոտավորապես պետական բրյանիկների նման։ Թողենք, որ լավ չորանա։ Հետո կանենք։ Դե, ի՞նչ թանկագին ժողովուրդ ջան,
խեցինք, վերջացրեցինք, պատրաստեցինք ամբողջովին, վերջնական տեսքի բերեցինք, այսպիսի հետաքրքիր, համեղ, նուրբ բրյանիկներ ստացանք, պատրաստեք եւ վայելեք ժողովրդին, կերեք եւ հիշեք ձեր մանկությունը, շատ նուրբ ճնարակով, կոպիտ չի եղել ճնարակը, շատ նուրբ է եղել, շատ համեղ է ստացվել, ասեմ, պատրաստեք եւ չեք փոշմանի։ Դե ինչ, այսօր էլ այսքանը թանկագիններս, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։ Դե շիշ կրվելի։ Եսի հիմա ինչ աճած։ Ուտում ենք եւ հիշում ենք Սովետին։ Շատ համով է։ Հմ։